Նա է երեխի ջան։ Այս ամբողջ շինությունները, սա նոր սարքվող շինությունն է, կառուցվում է մանախների համար, սա այն հին կորպուսն է, որտեղ մանախները մնում են։ Գագաթը ոսկե պատա, ուժեղ ուժեղ փայլում, ամենակ ոսկին տենց կփայլի։ Դարպասները փակա, չեմ ուզում խանգարեմ, չեմ երասի, որ բաց են, չեմ մտնի ներս, կարևորը ստեղը, այս վիվիսկենա, գրվածքները։ Так. Ми та сикін чинка вам тронеш. Ховим кашуна. Стих. Ес. Арман кес хамар. Ес. Хакоб кес хамар. Махер кес хамар. Эдмон кес хамар. Չորսիդ համար փող գցեցի ստեղ, ձեր անունից գցել եմ այդ գումարը, ինչի վրա կգնա գնա, սենց երեխիկ ջան, չմորանակ աղոտքը, չմորանակ, որ Աստված մարդուն ես ամեն հնարավորությունները տալիս է իրան ծառայելու համար, հոգևոր աշխարհը շատ հզոր է, և հոգևոր աշխարհի մեջ ամեն մարդ չի կարող ապրի, սա այն իրավիճակն է, որտեղ օրինակ հզորություն է, մենաստանը, մենակությունը, մարդը պետք է Աստծո նման ինքնը բավարար լինի, որպեսզի կարողանա այդտեղ ապրի, թե չէ կխելագարվի, և ապրելով մենաստանում ու պահպանելով հոգևոր բալանսը, այն բազիսը, որի վրա մարդը հիմնվում է իր մտային ասպարեզի մեջ և կյանքի իմաստով, դուք պատկերացնում եք ինչպեսի ուժ է պետք մարդուն, ասենց էլ մեր աշխարհի մեջ, լինելով տարբեր տեսակի, տարբեր բնավորության տեր մարդկանց մեջ, մենք կարողանում ենք մեր հոգևոր բալանսը պահենք, սպորտով զբաղվենք, Աստծուն չկորցնենք և նրան հավատարիմ գտնվենք։ Ու երբ որ Դատաստանի ժամանակ կանգնենք նրա առաջ, չենք ամաչելու, այլ պիտի փառավորենք իր անունը։ Լավ եղեք, պաճում եմ ձեզ, սիրում եմ ձեզ, կարոտել եմ ձեզ, լավ մնացեք առայժմ։ Հա, ուզում եմ ասեմ, որ այս ճանապարհը 12 կիլոմետր է մոտավորապես մինչև ստեղ պադյոմները, և ստեղի պադյոմները այն նույն պադյոմների նման է, կտրուկությունը, որտեղ ձեզ մի ոտքով իջացնում են ներքև, որտեղ ձեզ մի ոտքով իջնում ենք ներքև, այ այդ հենց կտրուկ տեղամասեր աստեղի պատյունները, հիմնականում այդ ձևը, այս հենց բան էր, հիմա ստեղից վազելով պիտի գնամ, դե վազելով ստեղից իշնել է, այսքանը բարձրացել եմ այս սարերը, իշնել է ինքսնինքյան հեշտ է, լավ եղեք, առայժմ, Աստծուն չմոռանաք,